սկզբում ամենից դժվար էր։ Առաջ ընդհանրապես ես չեմ բարի։ Ամաչում էր, չէր ուզում բեմ բարձրանալ, ուզում էր արագ հեռանալ, բայց այդ 5 տարի առաջ էր։ Հետո դից կամած ես սովորեցի այդ շարժումը, այդ կլոկոնզի ամենաառաջին շարժումը ցավը ու շատ բանն շատ լավ աստացում է դին մոտ։ Մանուկ Սաղաթելյանը ներառական պրոֆեսիոնալ թատերախմբի դերասաններից մեկն է։ Խումբը ստեղծվել է փոքր թատրոնինքից, բրիտանական խորհրդի «Պատ առան սահմանների» ծրագրի շրջանակներում։ Միացյալ Թագավորության «Կանդուկո» ներառական խմբի հաջողությունից ոգեշնչված։ Պարապմը Վահան Պադելյանի հետ եւ Իգիտ Դեմ Արոջի ուսուցիչը, որ ինձ համ սովորացնում է թատերական ինչ-որ խաղեր համը բարային։ Փոքր թատրոնում նոր ներկայացում է բեմադրվում։ Թատրոնի գեղարվեստական ղեկավար Վահան Բադալյանը մոտ 2 ժամ Մանուկի հետ առանձին փորձ է անցկացնում։ Կարևորը, որ հանդիպեցի ինձ հասկանա, իմ շարժումները հասկանա, ոչ բեմի վրա ինչ-որ մի բան անում է, եւ հանդիպեցի ծափարումա, ու այդ իմ համար շատ մեծ բան է։ Հենաշարժողական խնդիրներ ունեցող Մանուկը սիրում է թատրոնը, որը հնարավորություն տվեց հավատալու իր ուժերին։ Չնայած վստահությունն ավելի վաղ էր ծնվել, երբ սկսեց այցելել օրյան բարեգործական կազմակերպություն։ Լիքը բաներ սովորեցի, փայտի, փորագություն։ Այստեղ բազմաթիվ ընկերներ է ձեռք բերել, որոնց հետ սիրում է նաև շախմատ խաղալ։ 7 տարի առաջ էլի օրանում եմ սկսել խաղալ շախմատ ու դաժե բաներ ունեմ ես 7-րդ կարգ։ Մանուկ Սաղաթելյանը երազանք ունի հանդես գալ աշխարհի տարբեր բեմերում եւ արժանանալ հանդիսատեսի ծափահարություններին։ Ասում է, երբեք պետք չփնտրել պատճառ սկսած գործը կիսա թողնելու համար։ Պետք չի ամեն ինչ հուսահատվել, որտեղ որ դու հուսահատվես, դու կյանքում ոչ մի բանի չես կարող հասնել, դու պետք է միշտ առաջ նայես ու միշտ պետք է ուժեղ լինես ամեն հարցում։